Բարեկամներ, մենք շարունակում ենք իրադրության շուրջ մեր խոսակցությունը Աշոտ Մանուչարյանի հետ։ Հազարումի հարցադրումներ կար անհրաժեշտություն, բայց այդ ամեն ինչը խառնվեց, երբ որ ես չեմ կարողանում ազատվել մի զգացողությունից, որը ունեցա բառացիորեն րոպեներ առաջ, երբ որ համացանցում ծանոթացա մի այսպես շատ արտառոց, բայց եւ շատ լուսավոր եւ այսինքն մի փաստի, որոնց մասին մենք չենք խոսում։ Ես ուզում եմ սկսել դրանից։ Ամերիկահայերից մեկը մի գրառում էր արել, որ շատ համառոտ փորձեմ ներկայացնել։ Ուրեմն ամենօրյա իր օրը սկսվում էր նրանով, որ մուրացկանին որոշակի գումար էր գցում, եւ այդ օրը զարմանալի ձևով այդ մուրացկանը, որ արդեն 80-ից ծերուկ էր, ցևամորթ ծերուկ, այս դեպքում չի վերցնում եւ ընդհակառակը իր ամբողջ ունեցվածը մոտի առաջարկում է այդ հային։ Ասում է սա կփոխանցես Արցախին։ Ասում է հուզմունքից չգիտե ինչ ասել, որ հայրիկ ջան դրա կարիքը չկա եւ այլն, եւ այս մարդը ասում է առավել հուզվեց եւ ասեց խնդրում եմ, հայերը միակն են, որ ինձ միշտ օգնում են, միշտ օժանդակում են եւ սննդի եւ դեղորայքի եւ ուտելիքի հարցում, ես խնդրում եմ, ինձ շատ անհրաժեշտ է օգնությունը անպայման Արցախին ուղարկիր։ Սրա մեծ երևույթ կա, սա չի կարելի որպես կենցաղային մանրուք դիտել։ Հոգևոր դաշտում իսկապես զարմանալի նման երևույթները արտացոլում են մի շատ ավելի խորքային էական երևույթներ, որոնց մասին ընդհանրապես կարծես ընկալումը չկա։ Այս դեպքում ինձ հետաքրքիր է Աշոտ Մանուչարյանը որպես քաղաքական գործիչ, որպես այդ խորքային երևույթների գիտակ, ոնց է մեկնաբանում սա քաղաքական դաշտում, այսինքն դրա արտացոլումը, դրա նախադրյալները, դրսևորումները արտահայտվում են քաղաքական դաշտում, թե այսպես հոգևոր դաշտում կծնվեն, կանհետանան, ի վերջո համակարգը, դրամաբանությունը ամբողջական է, դիեզերքը մի ամբողջական է, դրա դրսևորումը քաղաքական դաշտում արդյոք գոյություն ունի։ Ինչը որ դուք պատմեցիք, ավելի շուտ ցուցանիշն է մի այլ բանի։ Մենք գիտենք, որ բանակը կռվում է եւ այդ հրոսակների շարժը կասեցնում, խափանում։ Սա նրա հիմնական բանն է, նա իր երկիրը, իր ժողովրդին պահպանում է ոչնչացումից։ Երբ թվում է, թե զուտ ռազմական են նրա արդյունքները նրա գործունեության, որ արդեն 13-րդ օրն է հետևում այդ հարձակումները։ Բայց դուք հիմա խոսեցիք այն բանի մասին, թե ինչ մեծ նշանակություն ունի այդ կռիվը, որ կռիվ է ոչ միայն ռազմի դաշտում, նա հսկայական հետևանքների է բերում եւ այլ հարթություններում եւ երկիր մոլորակով մեկ։ Այդ մարդը այդ ազդեցության տակ է։ Եվ այսօր հազարավոր մարդիկ, միլիոնավոր մարդիկ տեսնելով այդ պահը, տեսնելով ինչ անհավասար ուժեր են, տեսնելով նվիրվածության աստիճանը, տեսնելով արդարության աստիճանը, դրանց մեջ հսկայական փոփոխություններ են կատարվում եւ սա հենց քաղաքական դրսևորումը սրանում է կայանում։ Քաղաքականին սա փոխարինում է, որտեղ քաղաքական դաշտում մենք չունենք այդ նույն վիճակը։ Մենք տեսնում ենք, թե ինչպես Ռուսաստանը, որ աշխարհական համակարգի ձեռքում է, նրա կառավարումը աշխարհական համակարգի ձեռքում է։ Մի քանի անգամ խոսել ենք, որ այնտեղ կա ռազմական համակարգը, որը այլ հարթության մեջ է, փաստորեն բուն ռուսական, համարյա ամբողջությամբ, բայց կառավարման մնացած օղակները բացարձակ այդ աշխարհական են եւ դրսևորումը նրանց ամենաստորն է շատ դեպքերում։ Եվ մենք տեսնում ենք, որ այստեղ կատարվում է մի անսպասելի քայլ։ Երեք Ռուսաստանի գլխավոր դատախազը հայտարարում է, որ անթույլատրելի է տերորիստների արկայությունը այդ մերձակագոտում, անթույլատրելի է նրանց հետ որևէ գործունեությունը, եւ փաստորեն ինչ որ նրանք անում են Դոնեցկի եւ Լուգանսկի պարագայում, այսինքն բոլոր ուրեմն դեպքերում քրեական գործեր էին ստեղծում, բոլոր այդ հարցակումների դեպքերը ձևակերպում են որպես քրեական գործ, սա նախազգուշացում է, որ նույնը սկսել են անել Ադրբեջանում։ Ուրիշ հարց է, ինչ ծավալով կանեն, ինչպես կանեն,
բայց սա փաստացի նախազգուշացում էր, որ բոլոր նրանք, ովքեր բերում են այդ տերորիստներին, բոլոր նրանք, ովքեր նրանց հրամաններ են արձակում, ապահովում են նրանց տեղաշարժը եւ այլն, այսինքն ողջ ադրբեջանական էլիտան կարող է լինել այդ գործի ֆիգուրանտ։ Երկրորդ հանգամանքը մենք տեսանք էլի այդ աշխարհական համակարգի տարածքում եւ համակարգում գտնվող Ժնևի քաղաքապետարանը որոշում է ընդունում եւ ամենաֆանտաստիկը այդտեղ մի հարց է։ Նա խախտում է աշխարհական համակարգի գլխավոր տաբուն, երբեք ճշմարտություն չասել։ Միշտ սուտ, միշտ կեղծիք, որպեսզի կարողանան իրենց գործունեությունը ծավալեն։ Եվ մեկ էլ նա որակավորում է տալիս փաստորեն այդ բառը չօգտագործելով, բայց փաստացի խոսում է Ադրբեջանում հայերի ցեղասպանության մասին եւ որ Արցախի անկախության ճանաչումը միակ ուղին է, որպեսզի այդ ցեղասպանությունը կասեցվի, այդ մարդասպանությունը։ Բառը չօգտագործելով էությունը նույնն է, որ հաղորդել են։ Արդեն ստե նույնիսկ երկրորդական է այդ դրա հիմնական կազմակերպիչների, այդ մարդասպանների կարողությունը, հնարավորությունը վերցնել վերահսկողության տակ։ Էլի կարևոր քայլ է, կարևորագույն քայլ, այսինքն հարված են հասցնում, բայց բոլոր դեպքերում կարևորագույնը սա է։ Ճշմարտությունը առաջին անգամ մտավ այդ քաղաքական հարթակը, որտեղ ամեն ինչ ավիրված է ճշմարտության բացակայության։ Այսինքն մարդկանց հոգու մեջ կարծեք թե մի մեծ շրջադարձային այսպես ազդակներ են հնչում, որ այդտեղ կարևորը խղճի վերադարձն է մարդու մեջ, խղճի վերադարձը աշխարհ, որը վաղուց վտարվել էր։ Դրա արտահայտությունը քաղաքական դաշտում, դուք այս պահին ներկայացրեցիք, որ այդ խնդիրը քաղաքական դաշտում պիտի լինի ճշմարտությունը, ամենահզոր զենքը։ Մի քիչ այլ կերպ ես կձևակերպեի, իհարկե, բանակը սկսել են նաև այլ գործառույթը, որ եւ ոչ միայն քաղաքական, այլ խոսում ենք մեր բոլոր վերջին զրույցները նվիրված են դրան, որ այս աշխարհը մեռնում է, ինչը որ կա այդ աշխարհուների ստեղծած, մարդատյաց, մարդու մեջ մարդկայունությունը ոչնչացնող աշխարհը հեռանում է, եւ դրան պետք է ուրեմն գա նոր աշխարհ կառուցվի։ Հիմա ավելի շատ կռիվներն են այդ հին աշխարհի դեմ, որտեղ նա փրկվելու համար ամբողջ բոլորակը թաթախում է արյան մեջ, այսինքն նրա պրոյեկտը դա է, նա դա է իրականացնում։ Եվ հիմա բոլոր ուժերը, այդ թվում նաև Արցախի բանակը, մյուս այդպիսի բանակների հետ միասին, այդ բանակը կատարում է երկրորդ խնդիրը։ Այդ երկրորդ խնդիրը, որ մյուս տեղերում առայժմ չի կատարում, դա շինարարության կառուցման, որտեղ կառուցման առաջի պահը մարդու հոգում է։ Երբ որ դու մարդու հոգում մցրեցիր խիղճ, մարդկայնություն, ճշմարտություն մցրեցիր մարդու հոգի, դու կարևորագույն շինարարությունը կատարում ես։ Արցախյան բանակը իր անձնուրաց կերպարանքով, իր նվիրվածությամբ, իր ճշմարտությամբ մարդի ինքը մտցնում է այդ բանը եւ պետք չի սա երկրորդականացնել։ Առաջնայինը հենց սա է որպես արդյունք, բայց այս արդյունքը չի լինի, եթե բանակը չկարողանա իր խնդիրը կատարել, մարտական խնդիրը։ Հասկանալի է, ես հարցադրումը ամեն դեպքում ուզում եմ շեշտել նաև մեր բանակը կրելով ճշմարտության խնդիրը, ճշմարտության դիրքերից ելնելով, ինքը կարողանում է 1-ին 10 հաղթանակներ տանել, առնվազն 1-ին 10։ Իսկ քաղաքական դաշտը ոնց պիտի դրսևորվի, նա չունի այդ հարաբերակցության ուժը որպես ճշմարտություն։ Այդ ճշմարտության մարտը հիմա պետք է այսպես մթնոլորտը հնարավորությունների ընդլայնումը եւ այլը բանակը ստեղծել է։ Հիմա պետք է մարտի մեջ մտնեն քաղաքական դասի ներկայացուցիչները։ Մի օրինակ բերեմ, որպեսզի պարզ լինի, այս Արցախի ողբերգությունը կապված է մի բանի հետ, որ ամբողջ աշխարհը Արցախյան այդ խնդրի շուրջ սուտ է խոսում, ինչպես ասի, բոլոր խնդիրները ստեղծում են սուտ խոսել։ Եթե սուտը չլինի, հնարավոր չի, այդ խնդրը չի առաջանա։ Սուտը դրել են հիմքում եւ այդ սուտը սպասարկում են անընդհատ։ Եվ հիմնականը սուտը դրվում է, որպեսզի անդադար արյունահեղությունը շարունակվի, արյունահեղությունը սպասարկում են։ Եվ որ սուտն է դա։ Սուտը նա է, որ մի բառ չի արտասանվում։ Չկա արցախյան խնդրը, կա Ադրբեջանի հայության խնդրը, եւ որ այդ խնդրը սկսվել է նրանից, որ Ադրբեջանում ոչնչացրել են հայությանը, սկսել են ոչնչացնել, սկսվել է ցեղասպանություն։ Արդեն բոլորը մոռացել են, որ կար Ադրբեջանում ըստ իրենց տվյալների շատ ցածր 300,000 հայ Արցախից դուրս։ Ըստ ադրբեջանահայերի տվյալների 2-3 անգամ ավել է այդ թիվը։
Խնդիրը բայց հիմա թիվը չէ։ Այդ 300,000-ը անգամ ադրբեջանական տվյալներով այլևս ոչ ոք այնտեղ չկա, եւ այդ բանը սկսվել է Սումգայիթներով, որը կատարվել է Ադրբեջանի համարյա բոլոր բնակավայրերում։ Այսինքն հայերի սպանությունը, դաժանություն, մի ահավոր մի բան։ Իհարկե սա չի նշանակում, որ դրանում մասնակցել է ողջ ադրբեջանական ժողովուրդը։ Շատերը փրկել են հայերին, նույնիսկ վտանգելով իրենց կյանքը։ Բայց խնդիրը սա չի, սա է իշխողը եղել։ Ադրբեջանը վերածվել է ցեղասպան մեքենայի։ Երբ որ դու սա արտասանում ես, արդեն են մնացած ճամարտակությունները, օկուպացված տարածքներ, հայկական բանակի մասնակցություն, չմասնակցություն, Ադրբեջանի ինքնիշխանություն եւ տարածքային այս ամենը վերածվում է բացարձակ անհետության։ Եվ որևէ մեկ այդ բառը արտասանողը միանգամից վերաձևակերպում է ինքն իրեն որպես ցեղասպանության մասնակից։ Բայց երբ որ սա չի ասվել, այդ բոլոր հարցերը դրվում են եւ անդադար պահպանում արյունահեղությունը։ Ամենազարմանալին նա է, որ Հայաստանի քաղաքական դասը նույնպես այս բառերն է արտասանում։ Չնայած ի տարբերություն ուրեմն Միացյալ Նահանգների եւ Ռուսաստանի ընդհանուր աշխարհի բոլոր ուրեմն պետական, միջպետական կառույցների ներկայացուցիչների, ԵԱՀԿ, չգիտեմ, Միսկի խումբեր եւ այլն, ինքը ունի իրեն ուրեմն պարտադրող որոշում։ 91 թվականին Հայաստանի պարլամենտը ընդունել է որոշում, որով որակավորել է տեղի ունեցած Ադրբեջանում որպես 1915 թվականի ցեղասպանության շարունակություն։ Այսինքն այստեղ երկու կարևորագույն բան, որ ցեղասպանություն է եւ որ ցեղասպանության շարքը շարունակվում է, շարունակական է սա։ Նույն երևույթն է, նույն բանն է։ Եվ ամբողջ մեր դասը պարտավոր էր կամ դրանով ղեկավարվեր, կամ պետք է այդ որոշումը չեղյալ հայտարարեր, ասել սխալ որոշում են կայացրել։ Քանի որ ասված չի, նրանք փաստորեն բոլորը խախտող են, բայց այնքան ուժեղ է աշխարհական համակարգի տարածվող վախը բոլորի վրա եւ քծնանքի ցանկությունը առաջ խաղացում ունենալու համար, որ այդ դասը իսպար մոռանալով այսպես է խոսում։ Ինչպես այսպես է խոսում բոլոր այդ միջազգային կառույցների ներկայացուցիչները, հավերժացնելով արյունահեղությունը։ Հիմա մենք պետք է տանք ճշմարտության կռիվը։ Մենք պետք է դուրս գանք եւ ամեն տեղ, որտեղ այս բանը արտասանվում է այդ ձևով, ԵԱՀԿ կլինի, Ռուսաստան կլինի, Ամերիկա կլինի եւ այլն, մենք պետք է ասենք դու սուտասան ես եւ ցեղասպան։ Երեք մարդուն, եթե անհասկացող է, բացատրենք, եթե աշխարհական համակարգի ներկայացուցիչն է, պետք է բացատրենք ինչպիսին պետք է լինի վարչանը։ Ադրբեջանը որպես ցեղասպան մեքենա այլևս գոյություն ունենալ չի կարող։ Նա այդ ցեղասպանությունը տարածել է հայերի հանդեպ կատարելով, նա այդ ատելության, սպանությունների մթնոլորտը տարածել է եւ ներսում բոլոր ազգությունների վրա, բոլոր կրոնական, քաղաքական եւ այլ խմբերի վրա։ Այնպես որ այնտեղ այդ ատելությունը հսկայական կա փոխադարձ եւ այդպիսի գոյակցություն լինել չի կարող։ Սա չի նշանակում, որ այդտեղի ապրող մարդիկ պետք է օդը սնձեն, բացարձակապես հակառակը, նրանք պետք է ազատագրվեն, այդ ամեն ինչը պետք է վերաձևավորվի, բերի ուրիշ տեսքի այդ ամենը եւ այդ ժողովուրդների ենթակայության ամեն մի փորձը, ոչ միայն հայերի, այլ մյուսների է, ամեն մի փորձը ենթարկել ուրեմն տիտուլային ինչ որ խմբի, տիտուլայինին դարձնելով մարդասպան, չնայած տիտուլայինի մեջ կան այլիսլիի նման մարդիկ, որը գրել էր, որ այ բնակավայրերից մեր արյան հոտ է գալիս հայերի ցեղասպանության պատճառով։ Դա էլ է Ադրբեջան։ Եվ նա պետք է նույնպես ազատագրվի այդ ցեղասպան դրոշմից, որ նրա վրա դրել են, ոչ մի դրոշմից, համակարգ են ստեղծել։ Անդադար ատելություն են սերմանել 30 տարի, ամեն մի կեղծիքներ ստեղծելով։ Կեղծիքներից մեկը միայն ասեմ, որը հազարավոր է։ Իբր հայերը 88 թվականին սպանել են մանուկներին ադրբեջանցի եւ մի ամբողջ գտնի վրա դրած խողովակ լցրել են այդ սպանվածներով։ Այսպիսի հազարավոր բաներ մոկոնել են եւ տարածել։ Այս ամբողջ կեղծիքը ոչ ոք չի եկել, ոչ մի ԵԱՀԿ, ոչ մի ՄԱԿ, ոչ մեկը ոչ տեսել է ասել, որ սա ուրեմն հատուկ պրոպագանդա է, ոչ էլ ուրեմն դա դրել են հիմքում իրենց եզրակացությունների։ Եվ այսպիսի երևույթներով են ուրեմն սարքել Ադրբեջանից ցեղասպան մեքենա։ Այդ մեքենան գոյություն ունենալու իրավունք չունի։ Եվ մեր քաղաքական դասը պետք է իմանա, որ իր խնդիրը դա է, այդ մեքենան պետք է վերանա։ Եվ ամբողջ աշխարհին դա պետք է դարձնի, որովհետև աշխարհն էլ գիտի, եթե նա ցեղասպան մեքենա է, նրանք
բոլոր ցեղասպան մեքենաները պատմության ընթացքում մարդկության ոչնչացրել են։ Իսկ երկրորդ համաշխարհայինից հետո դա դարել է ուղղակի ուղիղ հրամայական բոլոր ուրեմն համակարգերի համար։ Միակ հարց է մնացել, քանի որ համակարգերը հիմա զբաղված են աշխարհական այդ իշխող ուժը սպասարկելով, ապա նրան պետք է որ ցեղասպանություններ լինեն երկրագնդի վրա հիմա։ Եվ դրա համար նրանք կեղծում են, չեն ասում ցեղասպանություն, ասում են ուրիշ բաներ, ինչ որ հիմա ասում են Արցախի վերաբերյալ։ Հիմա վերադառնանք մեր բանակին, որը իր վրա դրած խնդիրը ավելի քան այսպես պատվով կատարում է։ Եվ նա իհարկե իր գործը մինչև վերջ պիտի տանի, ոչ ոք իրավունք չունի այդ արդար գործը կիսատ թողնելու։ Իսկ այդ առումով քաղաքական դաշտի լիարժեք խնդիրը որն է, մեր քաղաքական դաշտի։ Մենք տեսնում ենք, որ այսօր իշխող համակարգը համաշխարհային մեզ տեղ չի տողել։ Մենք այն նյութն ենք, որը պետք է ոչնչացվի։ Ինչու ոնց խոս ենք հետագայում, այդ առանցին զրույցի հարցը։ Բայց ասենք հայերը այն մասն են, որի հանդեպ պետք է ցեղասպանություն կատարի։ Միակը չենք այդ իմաստով։ Դրանից առաջ ասենք նրանք ցեղասպան գործողություններ կայացրեցին մերձավորայքում բազմաթիվ ժողովուրդների նկատմամբ։ Ինչ արեցին եզդիների հետ։ Երեխաներին կանանց լցրեցին 5000 հոգի մի մեծ հոր եւ ծածկեցին հողով։ Ինչ արեցին բազմաթիվ ուրիշ խմբերի, քրիստոնեական, իսլամական։ Այսինքն այդ համակարգը իշխող արինահեղություն տարածելու համար մերձավոր արևելքում եւ այդ արինահեղության ալիքները դեպի Եվրոպա ուղարկելու Եվրոպայի վրա տարածելու համար, որտեղ նրան պետք է քաոս ամբողջ աշխարհում պահպանվելու համար, այդպիսին է նրա վիճակը։ Ուրեմն նա ստեղծեց հատուկ գործիք, այդ գործիքը կոչվում էր իսլամական պետություն, մեծը, որը պետք է ստեղծվեր, կոչվում էր խալիֆատ, այդպիսի նպատակ դրեց, եւ խալիֆատ ստեղծելու համար ստեղծեց իսլամական պետություն գործիքը, որը սկսեց այդ մահը, ուրեմն այդ արյունահեղությունը սփռել ողջ մերձավոր արևելքում։ Հետո դրա դեմ դուրս եկան ուժեր։ Դուրս եկավ առաջի հերթին Իրանը։ Դուրս եկավ Ռուսաստանի զինվորականությունը։ Դուրս եկան էլի բազմաթիվ մարդիկ, խմբեր եւ այլն նույն Եվրոպայում, Ամերիկայում, որովհետեւ այդ Եվրոպան, Ամերիկան, ես ասում եմ, էլի զուտ կեղծիքի համակարգով դիկտատորների դեմ կռիվ է, դրանով են պահպանում նրանց ժողովուրդների համերաշխությունը այդ կատարվող գործողությունների հետ։ Նրանք քարը քարի վրա չեն թողնի իրենց պետական ապարատներից, եթե իմանան, որ նրանց միակ նպատակը այդտեղ իրականում այդ աշխարհական համակարգի պահպանման համար արյունահեղությունը տարածելն է։ Այդ թվում նաև իրենց ապրած երկրների վրա տարածելը։ Եվ հիմա այդ համակարգի դեմ դուրս են եկել եւ կռվում էին տարբեր համակարգեր, բայց հենց որ երևաց Իրան, Ռուսաստան, այստեղ ակտիվացան նաև այդ աշխարհական համակարգի կառույցները։ Հայտնվեցին ՆԱՏՕ-ի երկրներ կամ այդ երկրների, ՆԱՏՕ-ի երկրների տարբեր ուրեմն համակարգեր, ռազմական, հատուկ ծառայություններ եւ այլն, որոնք միջև այդ իրականացնում էին այդ իսլամական պետության փաստացի հաղթարշավը այդ տարածքով, նրանք սկսեցին ուրեմն ցույց տալ պայքար դրա դեմ։ Այսինքն նոր հանգամանք է ստեղծվել, արդեն հին համակարգը հարմարվում է դրան, որտեղ ոնց կարող ես ցույց տալ, որ այդ իսլամական պետություն դեմ դու չես պայքարում քո ժողովուրդներին։ Այս ուրեմն գործառույթները բերեցին նրան, որ իսլամական պետությունը այդ հարվածների տակ հիմնականում Իրանի եւ ուրեմն Ռուսաստանի նա կազմաքանդվեց։ Կազմաքանդվեց չնայած դրան խառնվեցին նաեւ օրինակ Միացյալ Նահանգների նոր որակը, որ այդ պետության մեջ մցրեց իր ապստամբ մասը, իր ժողովրդի, իր պետական, քաղաքական դասի։ Նա մցրեց իրական պայքար իսլամական պետության դեմ։ Եվ ուրեմն իսլամական պետությունը փաստորեն վերացավ։ Վերանալուց անմիջապես հետո ստեղծվել նոր գործիք, որը այդ միսիան շարունակեր։ Այդ նոր գործիքը կոչվում էր Թուրան։ Այսինքն դա հիմնված էր արդեն, եթե սա իսլամի գերակա դերի վրա էր խարսխված։ Թուրանը ստեղծված էր թուրքիզմը դարձնելով այսպես հասնելով միջև երկինք, աստվածային որակ դարձնելով, դրա վրա կառուցելով թուրքական ֆաշիզմ, փաստորեն, եւ փորձելով բոլոր ժողովուրդներին ներգրավել։ Ուրեմն բուն Թուրքիայում կա սրա դեմ հսկայական զանգված ժողովրդի, որ սրան դեմ է։ Այդ այն մարդիկ են, որոնք միջև այսօր ուրեմն տանում են
Եվրոպայում չեն համարձակում Թուրքիայում, ապրիլի 24-ին հայերի հուշարձաններին ծաղիկներ են դնում եւ գումարներ փոխանցում հայկական հիմնադրամին եւ համարում են, որ Թուրքիան բազմաթիվ տենց հանցագործություններ է կատարել, բայց այսօր Թուրքիայի, սա ինչ եմ նշում, կարևորագույն որակը դա չի, Թուրքիայի հիմնական որակը ցեղասպան արյունահեղություն տարածող մեքենա է, այդպիսին է նա ստեղծվել եւ նա հիմա սկզբից այդ իսլամական պետություն ծրագրի մեջ ներգրավեց, հետո որ անհաջողություն ունեցավ, հիմա իրականացնում է Թուրան ծրագիրը եւ այդ Թուրան ծրագրի շրջանակում իր ուրեմն իրական ղեկավարությունը նրա իրականացնող ես անվանեցի դա Նետանյախու համակարգ, հետո անվանեցի ուրեմն Իսրայել, այսինքն Իսրայել պետության լծակները վերցրել է Նետանյախու համակարգը, վաշխառողական համակարգի եւս մի գործիք, ուրեմն այդ երկուսը միասին Թուրքիան եւ Իսրայելը վերածեցին Ադրբեջանը ցեղասպան պետության եւ դրանով փորձեցին ջարդել հայկական պատնեշը Թուրանի ամբողջականացման, հիմա դա են իրականացնում եւ թուրքական ֆաշիզմի ուրեմն պահը կյանքի կոչել։ Հիմա այս ամենին այդ բոլոր աշխարհական համակարգերը ԵԱՀԿ, ՄԱԿ, ՆԱՏՕ հապկը այդտեղ, այսպես ասեմ, նոմինալ կեցվածք է ընդունում, թե իբր թե նա դեմ է դրան, բայց ինքը աշխարհական համակարգի մաս է, փաստորեն, որտեղ Ռուսաստանի այն համակարգը, որ ես անվանեցի նախորդ անգամ, եւ բարբերաբար կրկնելու եմ, որտեղ կարևորագույն եւ ամենաճշգրիտ որակ է, ռուսները երբ որ ասում են ժիդովստվույշի այդ աշխարհական համակարգին, կրկնեմ եւս մի անգամով նախորդ մեր հաղորդումները չի լսել, Նովգորոդում 15-րդ դարում ստեղծվել էին ուրեմն առաջի դասը այդ աշխարհուների ամեն գնով փոխաշխատողների, այսպես ասեմ, ցանկացած հանցագործություն կատարելու հանուն փողի, բայց նրանց պետք է հաշտություն Աստծո հետ։ Եվ արդյունքում առաջացավ մի ուրեմն հոգևորականների մի խումբ, որը նրանց տվեց այդ ուսմունքը, հարմարացնելով քրիստոնեությունը, որ ցանկացած փողի համար կատարած հանցագործություն արդարացված է։ Բայց ռուս ժողովուրդը դրանց նայելով, նրանց դիպուկ որակավորում կպցրեց։ Ասեց ժիդովստվույշի է։ Այսինքն ժիդովստվույշի է, դա աղանդ է։ Աղանդ է ոչ միայն Ռուսաստանում, մարդկության մեջ, հայերի մեջ կան ժիդովստվույշի է, հրեաների մեջ կան ժիդովստվույշի է, վրացիների եւ բոլորի մեջ։ Եվ հիմա այդ աղանդը իրականացնում է այդ մոլորակային կառավարման մեջ այդ բարձրագույն օղակի այդ հարստություն կուտակած կետի սպասարկումը։ Հիմա հապկը, երբ որ ասում է սա եմ անում, նա է անում, քաղաքականությունը այդպիսին է։ Եվ երբ որ բերում է նրան, որ ուզում է մտնել օրինակ, հիմա մտցնելու են մեզ տարբեր գործառույթների մեջ, քաղաքական եւ այլն, եւ բազմաթիվ անգամ ասել ենք, որ հիմնական նպատակը փաստորեն այդ բաների ԵԱՀԿ, եռանախագահներ, ուրեմն Ֆրանսիան եւ այլն, խնդիրը սա չէ, այդ բոլորի նպատակը մեկն է, որպեսզի նորից մենք հայտնվենք այդ սեկտայի, այդ աղանդի կառավարման ճիրանների մեջ, որպեսզի մենք մեր միսիան շարունակենք, արյունահեղությունը մեր հանդեպ մշտական իրականացվի եւ մենք չխանգարենք արյունահեղությանը, որ իրականացում են մեծ մերձավորություն աշխարհով մեկ։ Հիմա մենք պետք է սա կասեցնենք։ Մենք դատապարտված ենք դա եւ որպես հայություն, եթե մենք իրոք հանդես են գալիս որպես հայք, եթե մեր բանակը մեզ ակնացրել է որպես հայություն, բայց ոչ թե որպես հայություն, որ մի հատ խմբավորում էլ մենք սարքենք, ոնց որ անգլոսաքսերով փորձեցին անել, հրեաներով փորձեցին անել, աշխարհում մի հատ էլ թալանչիների կամ շահը պոկողների խումբ մենք ստեղծենք, ոչ։ Մենք մեր ինքնության, հայկականության մեջ, այսինքն դա նշանակում է մարդկայնության, արդարության, ուրեմն մոլորակի ամբողջականության մեջ, ուրեմն այս բանի մեջ իրականացնելով եւ մարդկային առաքելությունը կատարման։ Եթե մենք այդպիսին ենք, եթե մտնում ենք այդ գործարարի, մենք պետք է անհապաղ ձևավորենք այդ նոր աշխարհի եւ անցումային ժամանակի եւ նոր աշխարհի անվտանգության համակարգերը։ Այդտեղ մի պայման կա, ոչ մի ժիդովստվույշի այդ համակարգի մեջ չպետք է մտնի, ոչ պետություն, ոչ կազմակերպություն եւ այլն։ Եվ անպայման մենք պետք է մտցնենք եւ պետություններ եւ տարբեր ուրիշ ուրեմն համակարգեր մարդկային, որովհետև օրինակ Եվրոպայի երկրներում քիչ պետություններ կան, որ ժիդովստվույշի չեն, բայց հսկայական քանակով մարդիկ, կառույցներ, կազմակերպություններ կան, որ այդպիսին են։
եւ նրանք մեզնից պակաս չեն կռիվը տալիս։ Հետևաբար մենք պետք է ստեղծենք նոր համակարգ, որտեղ ներգրավենք պետություն, որ առավել ազատված են այդ ուրեմն ազդեցություններից։ Ես նկատի ունեմ Չինաստանը, ես նկատի ունեմ Վիետնամը, ես նկատի ունեմ Կորեան, Կորեայի վերաբերյալ ուզղակի ուզում հիշեցնեմ մի շատ կարևորագույն հանգամանք, երբ որ Սադատին առավել նեղել էր թուրքական մեքենան, նա սպառնաց Թուրքիային միջուկային հարվածով։ Այդ որպեսզի միապաղաղ չմտածեն երկրների եւ ժողովուրդների մասին։ Հյուսիսային Կորեա։ Այո, Հյուսիսային Կորեան իհարկե, Հյուսիսային Կորեայի մասին է խոսքը։ Եվ Հնդկաստանը, մեծ Հնդկաստանը։ Պարսկաստանը արդեն դրա մեջ, ես նրան ուղղակի չեմ էլ թվարկում, որտեղ նա ավանգարդն է, նա այսօր մոլորակային առաջի ուժն է, որը ամեն ինչ տալիս է, որպեսզի կասեցնի խափանի այդ արյունահեղությունը համամոլորակային։ Մենք այսօր պետք է այդ բոլոր երկրները, որ թվարկեցի, եւ այն երկրները, ուրեմն Մերձավոր Արևելքի շատ դեպքերում կարող են դել այսպես, օրինակ Սաուդյան Արաբիան թվում է թե ենթակա է այդ աշխարհական համակարգի դրա կենտրոններին, բայց միևնույն ժամանակ կարելի է տեսնել, որ դա պահապանն է գլխավոր իսլամի սրբությունների եւ այդ սրբությունների գլխավոր ճշնամին վաշխառուն է։ Վաշխառույց ավելի մեծ մեղք չկա իսլամում։ Եվ այդտեղ հազարավոր մարդիկ, որոնց սիրտը պայթում է, որ իրենց կարողացել են այդպես չոքացնեն եւ ստիպեն, որ կատարեն այդ Սաուդյան Արաբիան անկասկած մտնելու է այդ իր հակաաշխարհական համակարգերով այս համակարգի մեջ։ Եվ անկասկած Եգիպտոսն է այդտեղ։ Մի խոսքով ես նկատի ունեմ այն անիվը բոլոր այն երկրների վրայով, որով անցավ այս արևնայերության ծավալման ընթացքում, այդ բոլոր երկրները մասնակից կլինեն անկասկած, եւ նրանք շատ-շատերը քիչ թե շատ չափով ձերբազատվել են այդ աշխարհականի ազդեցությունից։ Մնում է ազդեցություն համարյա բոլոր տեղերում, բացառությամբ Իրանի օրինակ, բայց շատ-շատերը քիչ թե շատ ազատագրված են եւ ունեն ազատագրված հատվածներ։ Դրա համար մենք պետք է ասենք, որ այդ համակարգում պետություններից բացի պետք է մտնեն ժողովուրդները, պետք է մտնեն կրոնական համայնքները եւ այլ, ասացի։ Հիմա մենք պետք է դա սկսենք երեք այս համակարգը ձևավորելը։ Հիմա մեր քաղաքական համակարգը, հայքը իր հոգեվոր, իր մտավոր ողջ կարողությամբ պետք է մտնի այդ բանի իրականացմանը։ Ես ասում եմ հայքը, որտեղ հայկական պետությունները նույնպես անկասկած դրանում պետք է մասնակցեն, Արա Հարությունյանը հենց առաջինը ինքը հայտարարեց այսպիսի համակարգի անհրաժեշտության մասին, նոր անվտանգության համակարգի, նոր հակատերորիստական, անպայման պետք է ավելացնել հակագենոցիդալ, որովհետև գենոցիդները դարձել են հիմնական գործիքը այդ երկու թուրան եւ իսլամական պետություն գործիքների։ Մենք պետք է այդպիսի համակարգը ձևավորենք եւ կրկնում եմ նորից պետության գործառույթները ավելի սահմանափակ են։ Իհարկե նրանք պետք է պետությունները չճանաչված, սա ուրիշ հարց է, երկուսն էլ ունեն գործառույթներ, որ պետք է իրականացնեն, բայց հայքի ձեռքերը բացարձակապես ազատ են եւ նա պետք է ղեկավարվի մեկ բանով, որ այդ համակարգին պետք է վերջ տրվի, այն համակարգին, որը ուզում է վերջը տալ մարդկության։ Այո։ Այդ տեսեք, ցեղասպանությունը, որը դարձել է այդ համակարգը պահպանելու գործիքներից մեկը, այսօր արդեն ես նույնիսկ ցեղասպանություն բառը մի քիչ ճիշտ ինձ համար ավելի ճշգրիտ է թարգմանել գենասպանություն, գենոցիդը։ Հիմա, բայց նաև մարդկությանը միավորող մի ուրիշ խորհուրդ էլ ունի սա, որտեղ մեր փրկությունը մարդու փրկությունն է։ Այդ առումով բնականաբար այսօր գնում են նաև, այսպես ասենք, անթրոպոցիդ, մարդու կործանման, ավիրման, այսպես մի գործընթաց։ Հիմա այ երբ որ մենք խոսում ենք այդ նոր կոալիցիա հակադրելու, ոչ թե սրանց դեմ կռիվ անիմաստ է։ Կռիվը կրվում է զինվորը եւ արդյունավետ է կրվում քաղաքական դաշտի այդ համախմբման ձեր թված երկրների եւ ժողովուրդների համատեղ կոալիցիա կազմելու համար մի քիչ ես այդ իսլամական գործոնը չեմ կարողանում հաշտեցնել այդ խնդրին, որտեղ նրանց մոտ այդ պառակտումները, այդ կրոնական հակասությունները, իրար հետ թշնամանքը, կա արդյոք մի գաղափար, թեկուզ հենց իսլամական աշխարհում, որ կարելի է հանուն անթրոպոցիդի դեմ պայքարի միավորել եւ ձևավորել այդ ընդհանուր քաղաքակրթական նոր կոալիցիան։ Միավորող բան իսլամում արդյոք գոյություն ունի։
Մի զարմանալի այսպես պահ է ստեղծվել, որ թե իսլամի աշխարհում, այդ նույն իրավիճակը քրիստոնեական աշխարհում են, այդտեղ էլ աղանդների բաժանված, եւ այդ համակարգն էլ աշխարհական համակարգը շատ լավ տեսնելով է ձեր նշած բաները, հիմնական հարվածները հենց այդտեղ էլ հասցնում է։ Իսլամական պետությունը ոչնչացնում էր ուրեմն թե քրիստոնյաների, թե սխալ հավատք ունեցող ուրեմն իսլամի ներկայացուցիչների։ Էլ չեմ ասում ուրիշ կրոններ, այ եզդիների հետ ինչ է արել, դրա մասին խոսեցին։ Աշխարհական համակարգը դատապարտված է եւ փաստորեն այդ նրանով, որ զգացվում է ուղղակի նախախնամության ձեռքը այս բոլոր իրադարձությունների մեջ։ Իսլամում կա այսպիսի մի սկզբունքային պահ, որ դուք ասեցիք անտրոպոցիտ, նրանք համարում են, որ գալիս է վերջին ժամանակները, գիտեք, քրիստոնյա աշխարհն էլ նույնն ասում։ Շատ-շատերը, ուրեմն քարոզիչներից, քրիստոնյա հոգևորականներից նույնն են ասում, ինչ որ իսլամին, երկու ուսմունքներում էլ այդ պահը կա, որ կա ահեղ դատաստանի ժամանակները, եւ այդ ահեղ դատաստանը, երբ որ ողջ մարդկությունը ուրեմն կանգնելու եւ ոնց որ հաշվեցուց լինի բարձրալի առաջ այն ամենը, ինչ որ կատարվել է, դրանով ավարտվում է այս հին աշխարհը, մեղքի աշխարհը կարելի ասել, եւ գալիս է նոր աշխարհ։ Հիմա մենք երբ որ խոսում ենք քաղաքական լեզվով, մենք էլ ենք ասում, այս աշխարհը ավարտված է, այս կարգակրթությունը։ Փաստորեն կարելի ասել նույն նյութի մասին է, նոր մարդու նոր աշխարհ է գալիս, այս եւ մենք ենք ասում եւ մենք որ խոսում ենք քաղաքական լեզվով կամ խոսում ենք մշակութային լեզվով, նույնը ուրեմն հոգեվոր դաշտում եւ իսլամում եւ քրիստոնեությունում ուրեմն ասվում է վերջին ժամանակների եւ վերջին ժամանակների կռվի մասին։ Իսլամում այդտեղ դա կապված է եւ մի ուրիշ գեղեցիկ ավանդույթի հետ, ըստ որի այսպես է, որ կա մի պատնեշ, որը վաղնջական ժամանակներից կառուցել է Պարսից արքա եւ զինվոր Կյուրոսը եւ կառուցել է, որպեսզի մարդկությունը պաշտպանի մի այսպես ամարկային էակներից, որը իսլամի լեզվով կոչվում են յաջուջ-մաջուջ, որոնք մարդուն նման են իրենց կեցվածքով, բայց ուրեմն ամենա անբարո բաներն են անում, այն ինչ որ մարդկային ուղեղը նույնիսկ ենթադրել չի կարող, որպեսզի զերծ պահի մարդկությունն այնց, բայց ասվում է, որ ժամանակների վերջում դրանք դուրս են բրցնելու, այդ պատը քանդվելու է, պատնեշը քանդվելու է, եւ նրանք դուրս են բրցնելու ուրեմն իրենց թաքստոցներից եւ հարձակվեն մարդկանց վրա։ Հիմա իսլամի քարոզիչների շատերը ասում են, որ դա կոտրվել է եւ դուրս են եկել։ Եվ երկու կերպար են տալիս, ինչ դրսևորում կա։ Մի դրսևորումը դա ուրեմն վաշխառուական համակարգի ուրեմն իշխանությունն է երկրի մոլորակի վրա, նրանք ասում են, որ վաշխառուներն են, որտեղ իրոք նրանք անսահման անմարդկային են։ Եվ ուրեմն երկրորդ համակարգը այդ արյուն, անբարոյականություն եւ այլ է տարածում։ Հիմա յաջուջ-մաջուջը մեզ մոտ նույնացվել է ուրեմն Էրդողանի եւ նրա համակարգի եւ Նատանյախուի եւ նրա համակարգի։ Ուրեմն ինչքանով համավեզական պետությունները ու լծակները վերցրել նրանց իրենց ձենքը, նույնացվում են այս բանի հետ, սա երկրորդ հարցն է։ Բայց յաջուջ-մաջուջը նրանք են։ Այսօր իսլամի աշխարհը պատերազմի շեմին է ընդդեմ այդ բանակի, յաջուջ-մաջուջի բանակի։ Եվ նրա դաշնակիցները այդ կռվում, իսլամն է ճանաչում, դա ճշմարիտ հավատավոր քրիստոնյաներն են։ Հիմա երբ որ այդ համակարգը վաշխառուական փորձեց այդ իսլամի եւ քրիստոնյա աշխարհները բաժանել եւ իրար վրա հարձակման բերել, որպեսզի մասսայական արյունահեղություն եւ բռնություն սկսի բոլորակի վրա, ուղղակի նախախնամության հրահանգն է բոլորիս, որ այս պատմություններից ելնելով, որը ասեցի, սիմվոլիզմի լեզվով էլ է մեզ ասված, որ այն ժամանակներն են, երբ որ այդ երկու աշխարհները պետք է միավորված հանդես գան ընդդեմ այդ սատանայական ուժի, ընդդեմ յաջուջ-մաջուջի, որը ասեցի, այդ երկու համակարգերը, վաշխառուական եւ արյունահեղության ցեղասպանության համակարգերը պետք է վերացվեն երկիր բոլորակից։ Իսկ պատի սիմվոլը ոնց մեկնաբանել։ Ուրեմն այսպես է, երբ որ մենք ուշադիր հիմա նայում ենք, թե ինչ է տեղի ունենում երկիր բոլորակի վրա, երբ որ նայում ենք քարտեզին, մենք տեսնում ենք, որ մի գիծ է այսպիսի, որտեղ հանդիպում են քաղաքակրթությունները։
Այդ գիծը անցնում է Լիբիայով, այդ գիծը անցնում է Եգիպտոսով, այդ գիծը անցնում է Սիրիայով, Իրաքով, Իրանով, գալիս է Հայաստան, բարձրանում է Վրաստան, Ուկրաինա, Բելարուս։ Սա մի գիծ է, որտեղ քաղաքակրթությունները իրար հանդիպում են։ Եվ որտեղ պետք է կարծես թե հանդիպելուց ստեղծվեր մի մթնոլորտ, մի միջավայր եւ այլը, որ նրանք հանդիպեին որպես բարեկամներ, փոխհարստացնեին, ուժեղացնեին միմյանց եւ այլն։ Բայց այդ բոլոր տեղերը խռովություն է, բոլոր տեղերը արյունահեղություն է, բոլոր տեղերը արճակատումներ են։ Եվ նայում ենք համարյա ամեն տեղ մտած է Նետանյախուի համակարգը եւ Էրդողանի համակարգը։ Այսինքն այդ յաջուջ-մաջուջը մտած է այդտեղ են, որպեսզի պայթեցնի այդ համակարգն, որպեսզի քաղաքակրթությունները իրար հանդիպեն ամբողջականանալու, իրար հարստացնելու, միամուր գործելու համար, այլ հանդիպումն են բախումների արյունահեղության համար։ Այսօր Զուլկարնայնի պատը, որը կառուցեց Կյուվոսը, որպեսզի այդ բանը կասեցնի, այդ պատը պետք է վերականգնվի իր ճշմարիտ տեսքով։ Այսինքն այդ բոլորը պետք է ամբողջականանան եւ անմարդկայնությունը չթողնեն աշխարհ։ Եվ այդ գործի համար առաջին հերթին պատասխանատվություն են կրում նրանք, ովքեր այդ խորհուրդների կրողն են։ Մեկը Իրանը, որը ուրեմն Կյուրոսի խորհրդի կրողն է։ Մյուսը Հայաստանը, նա որպես նախաձեռնող, որովհետև ըստ որոշ իսլամ քարոզիչների այդ պատը անցնում է Հայաստանով, անցնում է Արցախով։ Տեսեք, հետաքրքիր է, ինչից մենք խոսում ենք, այդ նոր աշխարհին հակադրելու, այդ ազդակները բարձրաձայնելու պատասխանատվությունը մեծ չափով կրում ենք մենք, հայությունը, համայն հայությունը, եւ բոլոր հարցերի լուծման կարծես նախապայման առաջ է գալիս մի մեծ խնդրի իրականացում, դա հայքի կայացումն է։ Հայք, որը երբ որ դուք խոսում եք նոր սիմվոլների լեզվով, եթե հիշենք նույնիսկ այդ նույն քաղաքակրթությունների այդ եզրերը, դրանք մարդկության համագործակցության հզոր ազդակներ են։ Այդ առումով նույն մեր հիշողության մեջ շումերների վկայությամբ այդ խնդիրը ժամանակին իրականացրել է Արատտա պետությունը։ Այսինքն այս նոր Արատտայի կայացումը, հայքի կայացումը, այս անհրաժեշտությունը եւ այդ խնդրի հետ կապված 12-ի խորհուրդը նախաձեռնեց մի հավաք, որի ընթացքում տարբեր երկրի ներկայացուցիչներ առաջ քաշեցին այդ քաղաքակրթական նոր համակարգը, որպես այս համակարգին հակադրվող եւ նոր աշխարհի կայացման հզոր քաղաքակրթական գործոն կայացնելու խնդիրը։ Եվ նրանք դա կոչեցին այսպես կոմունիկատոր։ Հետաքրքիր է, այդ գաղափարը ինչ եզրեր ունի ձեր մոտեցումների հետ։ Ես ծանոթ եմ այդ գործունեության հետ, թե ձեր միջոցով, թե ուրեմն այլ նախագծի մասնակիցների եւ դա իրոք շատ ողջունելի է, որտեղ կառուցման գործառույթը, նոր աշխարհի կառուցման հիմքը այդտեղ դրվում է։ Եվ շատ կարեւորվել է այդ պատը, որ ես ասացի, փաստորեն դա հիմա տարածված այդ գոտին է, որը դուք անվանեցիք կոմունիկատոր, դրա մի ֆունկցիան ի նկատի ունենալով։ Շատ ավելի ճշգրիտ կլինի երևի ասել Արատտայի համակարգ, Արատտայի որպես շումերների սրբազան երկրի, ուրեմն հայերի մեջ ընդունված է միանգամից մենք ենք, ես եմ եւ այլ այսօր բացարձակապես անընդունելի է։ Հայերը միշտ եղել են, հայքը եղել է այսպեսին, մենք եղել ենք հիացող։ Մենք տեսել ենք որտեղ ինչ կա հիանալու համար, հիացել ենք ժողովուրդների նվաճումներով եւ փոխանցել ենք մյուս ժողովուրդներին, դրանով դառնալով, տանելով այդ մունետիկի ֆունկցիան, որը այդքան կարեւոր է, որպեսզի մարդիկ իրար հետ աշխատեն, իրարով սովորեն հիանալ, ուրեմն իրար նվաճումները ողջունեն եւ կիրառեն որտեղ ողջ մարդկություն։ Այդ անտրոպոցիդի պատասխանը սա է, այսպիսի մարդկությունը։ Եվ հիմա այդ համակարգը պետք է ձևավորվի։ Եվ այդ համակարգը շատ լավ է, որ հայ մտավորականությունը եւ ոչ միայն հայ, շատ տեղերում դա սկսել են ամբողջականացնել։ Հայքը պետք է կայանա որպես այսպիսի ծրագրեր իրականացնող,
Երբ որ խոսում ենք հայքից, ոչ թե մեխանիկական ուզում ենք, որ հիմա միանան ունենք եկեղեցական կազմակերպություններ, ուրեմն կազմակերպություններ քաղաքական, ունենք բարեգործական եւ այլ ամեն ինչ, երբեք մեզ չի հաջողվել վերջի տարիներին դա ամբողջականացնել իրական ձևով հակասությունների բանի պատճառով, որտեղ չի եղել այդ գերխնդիրը։ Հայքի գերխնդիրը, երբ որ նա սպասարկել է մարդկությանը, երբ որ սպասարկել է մարդկությանը նրա դեպի մարդկայնություն, դեպի լույս ընթացքում։ Հիմա եկել է այդ պահը, նորից ու նորից կրկնենք, այդ պահի գոյությունը, այդ պահի ուրեմն մթնոլորտը ապահովել է հայոց բանակը։ Չմոռանանք, որ ամեն օր մեր երեխաները, մեր եղբայրները զոհվում են այնտեղ, որպեսզի մենք կարողանանք առաջ տանել այս գործը, որը պիտի ստեղծի այնպիսի աշխարհ, որ իրենց այդպիսի գործը պետք չլինի, որ իրենք էլ մտնեն շինարարական գործունեության մեջ, բայց դրա համար աշխարհում պետք է հաստատվի այդ նորը եւ պետք է սկզբից ոչնչացվի այն համակարգը, որը այս ամենը ստեղծել է, որը դեպի այս ամենը տարել է մարդկությունը։ Եվ այստեղ շատ ճշգրիտ են նրանք, ովքեր ասում են, որ մեր գործը արդար է եւ որ մենք կհաղթենք։ Դե այդ խոսքերից հետո ես ոչ մի լրացուցիչ բառ չեմ ուզում ասել հաղորդումը փակելու, այդ դուք շատ լավ ընդհանրացրեցիք մեր այսօրվա ասելիքը։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։